Բարի լույս, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, խնդրում եմ տեղադրել քարտերը և նախապատրաստվել գրանցման։ Գրանցում։ Սիրելի հայրենակիցներ, քվորում չունենք, ինչպես գիտեք, նախընտրական պայքարի այս փուլում պատգամավորները իրենց բնակավայրերում քաղաքացիներին հնարավորություն ունեն ներկայացնելու իրենց հաշվետվությունները և ակնկալելու վստահություն նոր կառավարության կազմման հարցում և ակնկալելու ձեր քվեն։ Այսպիսով նրանք իրենց հաշվետվությունները ձեզ ներկայացնելու համար են բացակայում նիստերի դահլիճից և այսպիսով քվորում չունենք։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 51-րդ հոդվածի 4-րդ մասի համաձայն գրանցումը շարունակվում է մինչև անհրաժեշտ թվով պատգամավորների գրանցվելը, բայց ոչ ավելի քան 4 ժամ։ Հայտարարում եմ ընդմիջում մինչ այդ ժամը։ Շնորհակալություն։